Տեսեք, Տիկին Հակոբյան, դուք սահմանադրություն եք մեջ բերում, որը ԿՀ-ն ինչ-որ նաև օրենքներ, որը ԿՀ-ն ասես ճշգրտել է, բայց բոլորին հայտնի է, որ դուք կապ ունեք Նիկոլ Փաշինյանի հետ, նրա կինն եք, Իմ Քայլը հիմնադրամը նախկինում ասոցացվում էր ուղիղ Իմ Քայլը դաշինքի հետ, այսինքն դուք այդ դաշինքով եք եկել իշխանության, եւ այսօր շատերը նույնիսկ քաղաքացիները մոռանում են ՔՊ-ի անունը, ասում են Իմ Քայլին ենք ընտրելու կամ չենք ընտրելու։ Այսինքն Իմ Քայլի հետ են ասոցացնում, եւ Լենա Նազարյանը գործող պատգամավոր է, որի ամուսինը արդեն ցուցակում է կարծեմերում, Արեգ Բաբայան, եւ դուք ամբողջ թիմով ՔՊ-ի հետ ասոցացվող մարդիկ եք։ Վահե ջան, ներողություն, ավարտեցի։ Մի բան էլ ասեմ, եւ չնայած նրան, որ կարծիքներ կային, ի դեպ, որ երբ որ դուք հայտարարեցիք ամուսնալուծության մասին, ասացին, որ սա հատուկ է անում, որպեսզի Աննա Հակոբյանը կարողանա դրա անվան տակ, այսինքն ազատ լինի, ձեռքերը ազատ լինի, կարողանա Իմ Քայլի անունից բարեգործություններ անել, հետո իհարկե վերամիավորվեցիք, ինչ համար շնորհավորում եմ, բայց փաստացի դուք այսօր ասոցացվում եք ուղիղ ՔՊ-ի հետ եւ Նիկոլ Փաշինյանի կինն եք հանդիսանում, ապրում եք նրա հետ։ Հիմա մարդիկ, որ ձեզանից բարեգործություն ստանան, ինչ են մտածել, որ սա, օրինակ, Ուժեղ Հայաստանի համար է արվում, թե ում համար, թե Քոչարյանի կամ Հիմա այս հարցով խախտվում է իմ սահմանադրական իրավունքը ազատ ընտրության եւ ազատ կամարտահայտության։ Պարզապես խախտվում է։ Չի կարելի դիմացի մարդու քաղաքական կողմնորոշումը, ընտրության ձևը, ընտրության իրավունքը հանրային քննարկման առարկա դարձնել, անկախ նրանից ով է այդ մարդը։ Ինչու՞ չի կարելի, եթե դուք Որովհետև սահմանադրությամբ պաշտպանված է յուրաքանչյուր անձի, այդ թվում կանանց, այդ թվում այս կամ այն պաշտոնյայի կնոջ գաղտնի ազատ կամարտահայտման իրավունքը, եւ դա քննարկման առարկա չէ։ Եվ ցանկացած հարց դրա վերաբերյալ սահմանադրության, էլ չեմ ասում էթիկայի, էլ չեմ ասում տակտի խախտում է։ Ոչ մի բան չեմ, ես լավ չհասկացա, այդտեղ կնոջ թիրախավորելու ինչ խնդիր կար, որտեղ այդտեղ կին լինելուց բացի դուք հանրային դեմք եք, պաշտոնյայի կին եք եւ Կին լինելուց բացի, հանրային դեմք լինելուց բացի, պաշտոնյայի կին լինելուց բացի եւ դրանցից բոլորից առաջ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ով ունի ազատ կամարտահայտման իրավունք, որը պաշտպանված է, որի գաղտնիությունը անգամ պաշտպանված է։ Եվ հիմա դուք խախտում եք իմ իրավունքը։ Ով նաև հանրային կերպար եւ ղեկավար։ Նաև հանրային կերպարները ունեն, եթե չեն, ես չեմ մասնակցում ընտրություններին, ես թեկնածու չեմ, եթե ես քարոզչություն չեմ իրականացնում, այսինքն ես ինքս եմ ընտրում իմ դիրքորոշումը։ Ես ունեմ իմ իրավունքը եւ դուք հիմա խախտում եք իմ իրավունքը, ինչպես խախտվել է։ Ձեր ամուսինն է մասնակցում։ Եկեք ասուլիսի կամ